Երևի փառք Աստծո։ Մի տարի էլ ճանապարեցինք, էլ եկանք, հավաքվեցինք այսօր աշխարհի չորս ծայրերում, բոլոր այս աղոթքի օրվա մասնակից կանայք կանգնում են Տիրոջ գահի առաջ։ Ինչի համար կանգնենք? Որովհետև մենք առանց այդ գահի վրա թագավորող Աստծո չենք կարող ապրել։ Մեր կյանքը Աստված մեզ արարումով այնպիսի հատկություն ա տվել, հա ուզում ենք ձևացնենք, թե իբր առանց իրա անջատ կարող ենք ապրել, բայց ինչքան փորձում, այդքան համոզվում ենք, որ իրեն մերժելով, իրենից առանձնանալով միայն ձախողումներ կան մեր կյանքերում։ Իսկ իր հետ համահունջ, իր ձեռքի տակ խոնարված, իր կամքը փնտրելով ապրելուց օշնություն ու բարիք կա մեզ համար։ Մենք այնպես պիտի ապրենք, որ միայն այս կյանքը չի, հապա մենք արարվել ենք հավիտենականության համար, ու հավիտենականության հայր եղող Հիսուս Քրիստոսին հետևելով, Հոր Աստծո կամքը կատարելով, նրա հետ հավիտյան էլ կարող ենք թագավորել, այլապես մենք մեր անձը կդատապարտենք հավիտենական Աստծուց առանձնացված աստվածամերժ ու անունը դժոխ եղող մի տարածությունում դատապարտեցին։ Այս տարվա մեր աղոթքի նյութը գրել են Ֆիլիպինների քույրերը, և վերջում Անժելային կխնդրենք, կկարդա այդ երկրի մասին, գրողների մասին, բայց աղոթքի նյութը վերաբերում ա Մաթևոս 20 գլխի 1-ից 16 համարներին, երբ Տերը այգում աշխատանք ուներ ու բանվորներ էին իրեն պետք, առավոտ, կեսօր ու իրիկուն գնաց, ինչ արեց? Բանվորներ վարձեց, բերեց, որ աշխատեն, ու մինչև կբերեր, բոլորի հետ պայման կապեց, որ աշխատես, մի դահեկան եմ տալու, համաձայն ես, համաձայնվեցին, բայց ինչ տեսանք, իրիկունը, երբ պիտի իրենց վարձքը ստացած գնային, վարձկանները, բանվորները իրար դեմ տրտունջ արեցին, և այս տարվա քույրերը մատնանշում են հետևյալը. Տերը որևէ մեկի նկատմամբ անարդարացի մի քայլ արեց, ոչ, բա ինչն էր պատճառը իրենց տրտունջների, իրենց նպանների վարձը չուզելը։ Եվ շատ հաճախ մենք մեր նմաններին կատարյալ վարձատրություն չուզելով ո՞նդ եմ ենք տրտնջում, Տիրոջտ է, Տիրոջ։ Եվ պատասխանը մեկն ա, Տերը որևէ մեկի նկատմամբ անարդար չի։ Եվ մեղ գործելուց և էդ, հա մենք ուզում ենք մեր Տիրոջ վրա սխալներ գտնել, ճիշտ ա թե չէ։ Օրինակ այսօր հասել են կեսօրին, ձեզանից որևէ մեկը Տիրոջ վրա մի սխալ չի գտել, մինչև հասել այս դահլիճը, ով գտելա թող ձեռք բարձրացնի։ Այսքան քիչ ենք, հավատացեք, մենք ամեն վարկյան Տիրոջ վրա սխալներ գտնելու այս մեր մեղանչական բնությունը հաստատող արարքը ունենք։ Այս ինչի սենց եղավ, այս ինչի սենց պետք լիներ, այն ինչի ինենց, իբր թե մենք ավելին էինք արժանի, Տերը քիչն ա տվել, ճիշտ ա։ Ուրեմն եկեք բացենք Մաթևոսի ավետարանը, կարդանք, որովհետև այս ավետարանի, այս նոր ու հին ուղտերի
սրբազան գրքերի ճշմարտություններով միայն մենք մեր կյանքը կարող ենք ուղղել, շտկել, չէ՞։ Օրինակ, տեսեք, Աստծո մեծության առավելությունն է. Ինչ ուզել ա մարդու հետ կիսվի, գիրք ա գրել ու տվել ա մեր նմանների ձեռքը։ Համաձայն է, թե չէ։ Ու երբեմն էլ իցավ ամբողջ մարդկության և մեզ, մենք երբեմն որոշում ենք արշի այս սուրբ գիրքը ընթերցելու վրա ժամանակ ծախսել, թե չէ։ Արել ենք այդպես բաներ։ Շատ ենք արել։ Ոչ թե արել ենք, այլ շատ ենք արել։ Հլը ձեր կյանքը վերածեք օրերի, ժամերի, շաբաթների, տարիների և համոզվեք, մենք քանի ժամ տրամադրել ենք կորստական բաների վրա և րոպեներ չենք տրամադրել հավիտենականության մեջ մեզ հետ եկող բաների վրա։ Համաձայն եք, թե չէ։ Եվ մյուս բանը, այսօր ուզում եմ երկրորդ հարցնել տամ մինչև ընթերցանությունը։ Այսօր ուրբաթ օրը, շաբաթը սկսել ա երկու շաբթի, ճիշտ ա։ Երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ շաբթի, հինգերորդ օրը։ Այս հինգ օրվա մեջ մեզանից ով ա Աստծո ձայնը լսել և Աստված ինչ ա ասել մեզ։ Չեմ ասում Աստծո խոսքը, ձայնը։ Երբեմն այս խոսքերի համեմատ Աստծո ձայնը մեր ականջին, մեր սրտին, հա, մեր էության մեջ գալիս ա, այս արա կամ այն մի արա, ճիշտ ա թե չէ։ Ես իմ կյանքից այս վերջին ժամանակներում երևի այս դեպքը մի ամիս առաջ ա եղել, բայց առ այսօր այդ հանդիմանությունը զգում եմ։ Հենց աչկերս բացեցի, առաջի բան է եղա, մի հատ վերցրու սուրբ գիրքդ կարդա։ Ու ասեցի, հենց հիմա լվացվեմ, հագնվեմ ու առաջինը սուրբ գիրքս պիտի կարդամ։ Լվացվեցի, հագնվեցի ու բռնացրեցի, որ սուրբ գիրքը չեմ կարդում, ուրիշ բանով եմ զբաղված։ Հենց հիմա ասեցի, կթողնեմ ու կգնամ, սուրբ գիրքը կկարդամ։ Ուրեմն խոհանոցից մինչև ննջարան ընկա ուրիշ մի բանով, ինձ բռնացրեցի, որ փոխանակ անմիջապես գամ սուրբ գիրքը բացեմ, կարդամ, ուրիշ բանով եմ զբաղված։ Ներսիցս մի ձայն ասում ա, գուցե շատ կարևոր ա, որ ես քեզ ասում եմ կարդա, այնտեղից քեզ բան ունեմ ասելու, լսի։ Վայ, ասեցի, իրական ինչ խեղճ ու կրակ մարդ եմ, գնամ ու արագ սուրբ գիրքս կարդամ։ Ու գիտեք, մինչև որ ժամը ինձ բռնացրեցի, որ չեմ գնում, ու տեսա իմ միջին մեղքի բնությունը, իմ հավիտենական թշնամին, անգամ լրիվ մտքովդ, որ հոժարություն ունես այդ մեծ տիրոջ, մեծ թագավորի խոսքերը կարդալու, քեզ կարա քթիցդ բռնած պտտացնի, դու էլ հախոհաշիվ չանես, թե ինչու։ Ու երբ գիրքը վերցնում էի ձեռքս, հետևյալ հանդիմանությունը լսեցի. Ինչ գիտես, որ մինչև այս պահը ինչ կան կարևոր էր, որ իմ խոսքը դու լսեիր։ Շատ կարևոր ա ժողովուրդ, շատ կարևոր ա։ Եվ որպես կանանց աղոթքի օր, այսօր մենք այս թեման կարդանք, լսենք, խոսենք, կիսվենք իրար հետ և մեր աղոթքին նյութը լինի, քանի հոգու հետ ինչ խնդիրներ ունենք, քանի հոգուն սրտանց չենք ուզում, որ Տերը իր որոշած վարձատրությունը տա, հապա մենք ենք ուզում որոշենք աշխատանքի չափը, գործի չափը, ժամանակը, այս մեկը, այն մեկը, և մենք միշտ զբաղված ենք տիրոջ գործունեությունը քննարկելով, մոռանալով, թե բա մեր գործունեությունը որն է։ Կարդանք, կարդանք։ Անվամբոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Մաթևոսի ավետարանի 20 գլուխ առաջի տնից։ Քանի որ երկնքի թագավորությունը նման է մի
տանուտեր մարդու, որ վաղ առավոտյան ելավ իր այգու համար մշակներ վարձելու։ Եվ նա մշակների հետ օրավարձը մեկ դահեկան համաձայնելով, ուղարկեց իր այգին։ Եվ մոտ երրորդ ժամին դուրս գալով տեսավ ուրիշ մշակների, որոնք պարապ կանգնած էին հրապարակում, և ասաց նրանց, «Դուք էլ գնացեք իմ այգին, և ինչ որ արժան է կտամ ձեզ»։ Նրանք էլ գնացին, դարձյալ դուրս եկավ վեցերորդին և իներորդ ժամերին, և նույն ձևով վարվեց, և տասնմեկի կողմերը դուրս գալով ուրիշ մշակների էլ գտավ պարապ կանգնած ու նրանց ասաց, «Ինչու եք այստեղ պարապ կանգնել ամբողջ օրը»։ Նրանք ասացին նրան, «Որովհետև ոչ ոք մեզ չվարձեց»։ Ասաց նրանց, «Դուք էլ գնացեք իմ այգին, և ինչ որ արժան է կստանաք»։ Ու երբ իրիկուն եղավ, այգու տերը իր վերակացուին ասաց, «Կանչիր մշակներին ու նրանց վարձը տուր, վերջիններից սկսած մինչև առաջինները»։ Եվ նրանք, որ եկել էին 11-րդ ժամին, յուրաքանչյուրը ստացավ մեկ դահեկան։ Իսկ երբ եկան առաջինները, կարծեցին, թե իրենց ավելին կտրվի, բայց նրանցից յուրաքանչյուրը նույնպես մեկ դահեկան ստացավ։ Ու երբ ստացան, սկսեցին տրտնջալ տանտիրոջ դեմ ասելով, «Այս վերջիններն ընդամենը մեկ ժամ աշխատեցին, իսկ դու նրանց մեզ հավասար արիր, և օրվա ծանրությունը ու տապը տարանք»։ Նա էլ պատասխանեց նրանցից մեկին ու ասաց, «Ընկեր, ես քեզ չեմ զրկում, չէ որ դու ինձ հետ համաձայնեցիր աշխատել մեկ դահեկանով, վերցրու քոնը և գնա, ես այս վերջինին նույնքան պիտի տամ, որքան քեզ, միթե իրավունք չունեմ իմ ստացվածքի հետ այնպես վարվելու, ինչպես ցանկանում եմ, քո աչքը չար է, որ ես բարի եմ»։ Այսպես վերջինները առաջին կլինեն, իսկ առաջինները վերջին, որովհետև կանչվածները շատ են, բայց ընտրվածները քիչ։ Այո, ինքը գնաց իրավերակացուի միջոցով ձեռնարկեց բանվորներ հավաքելու։ Եվ եթե ուշադրություն դարձնենք, քանի տարբեր ժամերի բանվորներ եկան։ Առաջիններին որ կանչեց, հա՞, երրորդ ժամին, վեցերորդ ժամին, իներորդ ժամին և 11-րդ ժամին։ Քանի սնեղան, քանի ժամ, առաջինները, երրորդ ժամի եկածները, վեցերորդ ժամի եկածները, հա, իներորդ ժամի եկածները, 11-րդ ժամի եկածները, 5 ժամանակահատվածներից եկածներ։ Եվ տանուտերն ա որոշում, ասում ա վերջիններից սկսենք, վերջինների վարձ կտուր թող գնան, մինչև գալիս ա ամենավերջին վարձատրվողնով ա առաջինները։ Եվ հետևյալն էլ չմոռանանք, եկեք գլխի առաջին նախադասությունը նորից կարդանք։ Այս առակը, որ պատմվում էր, ինչի նմանությամբ էր պատմվում։ Տեսեք ինչի ասում, «Քանի որ երկնքի թագավորությունը նման է մի տանուտեր մարդու, որ վաղ առավոտյան ելավ իր այգու համար մշակներ վարձելու, երկնքի թագավորությունը նմանեցնում ա այգի ունեցող տանտիրոջը, որ իր աշխատանքները կատարելու համար մշակներ ա հավաքում»։ Մեզանից յուրաքանչյուրը կարող ենք ասել, մենք այդ այգու մշակներն ենք, թե ով ենք։ Մշակներն ենք։
Բայց մենք տենում ենք հենց այս պատմությունից ելնելով, որ մշակները այդքան էլ մշակի կարգավիճակում իրանց չեն պահում, հա՞։ Բա որտեղից մշակներին այսքան մեծ արտոնություններ։ Մեղքի բնությունից։ Նաև ձեզ մի բան ասեմ, մեկ որ նոր էին դարձի եկել, մեր եղբայրակցության ավագ քարոզիչները ձեզ հա պատմել են Ասատուր եղբայր, Խաչեր եղբայր, հատկապես Ասատուր եղբայրը այս օրինակը շատ էր բերում, ասում էր, երբ Արուսիա քրեշտակապետը մեղանչեց իր դասակար քրեշտակներով և ոմանք էլ կողքից ուզեցին նմանվել նրանց, մնացած հրեշտակադասերը իրենց հրեշտակապետերով, մենք հավատամքի ժամանակ, որ ձեռքներս միացնում ու մեր գրկից վերև պահում ենք, իրենք ճիշտ այդպես եկան, ներկայացան Աստուգահի առաջ ու ասեցին, Տեր, պահիր մեզ, մենք էլ մնացածի նման մեղանչող հրեշտակներ չլինենք քո արջևը։ Հիմա երբեմն մենք էլ պիտի ասենք, Տեր, պահիր մեզ մեղանչող հրեշտակների նման, մենք էլ մեր նախնի, նաև մեր նախահայրերի նման մեղանչողներ չլինենք քո առջև։ Ինչու՞։ Երբ մեղանչում ենք, մեր մեջ կորչում է մեր իրավունքի ու պարտականության բալանսը։ Համաձայն եք, թե չէ։ Եվ յուրաքանչյուր մարդ իր կյանքում, եթե չունենա այս բալանսը, չի կարող հավասարակշիռ կյանքով ապրել։ Միշտ մի անհավասարակշռություն թույլ է տալու, և բոլոր այդ անհավասարակշռությունները ցավալիորեն ի վնաս մարդուն են լինում, բայց մարդը վրան չի վերցնում։ Համաձայն եք։ Ես միշտ պիտի հիշեմ, եթե ես էլ ես ծառաների նման, իմ երկնավոր տիրոջ կողմից, որպես այգու մեջ աշխատող մշակ եմ, ու ինքը պայմանավորվել է ինձ հետ, թե ինչքան պիտի վարձատրվեմ, ես իրավունք չունեմ ուրիշների հարցերը քննարկելու, չէ՞։ Հիշում եք, Հիսուսի հարությունից հետո հանդիպում է իր աշակերտների հետ ծովեզերքում։ Հիսուսը հանդիպում է երկու աշակերտ, որ ամենասահմանափակ հավաքի մեջ էլ եղել են, Պետրոսը ու Հովանեսը։ Հիսուսը, որ ասում է, գուցե երկրորդ անգամ գալուց ոմանք հասցրած էլ չլինեն մեռնելու, անմիջապես Պետրոսի հարցը, բա այս աշակերտը ինչ արինել, չէ՞, ասում է, քեզ ինչ։ Եվ երբեմն էլ մենք փոխանակ սուս ու փուս թողենք ամենակարողի կամքին, զբաղված ենք լինում, սրա հարցը ոնց ա լինելու, նրա հարցը ոնց ա լինելու, այս մեկ են մեկ, և ինչ ենք անելու, հավասարակշռությունից ենք ընկնելու։ Վնասն ով ա կրելու, մենք, որովհետև երբ վարձատրությունը վերջիններից եկավ հասավամենա առաջիններին, ասում ինչ ա, դու չար ես, որ ես բարի եմ։ Տեսեք տիրոջ ասածը, ինքան չար ես, որ չես ուզում իմ բարությունը տեսնես։ Սա ինչի եմ ասում։ Երբեմն մենք մարդկանց աչքն ենք խոթում, գիտես ես երբանից եմ եկի Աստծո եկեղեցին, գիտես արդեն քանի տարի ա, գիտես ինչ ա, ոնց ա, հա ինչ անենք եկելիս, քո եկած ժամանակ կարող ա հլը ես եկողներից ոմանք չէին էլ ծնվե, ոնց գային, հա։ Եվ արդյոք ավելի պարտավորեցնող չի, որ մենք հլը մի քիչ լուր մնանք, հա, մի քիչ համբերատար լինենք, մի քիչ քննարկենք, լավ, ինչը խախտեց իմ հետ,
այն մեկին ավելի բարի գտնվելով։ Մենք մի հատ գրականության ուսուցիչ ունեինք, ասում էր մարդիկ կան, որ ձեռները ճար լինի, արևին էլ վերմակ կկարեն, որ հանկարծ չլինի, լույսի շողերը ամենքի վրա ընկնի։ Օրինակ, մեզանից ով ա հայտնաբերել, որ երբեմն հենց այդ կերպարովա, եկեք ձեր բարձրացնենք, որը ստենց արել ենք։ Գիտեք, օրինակ, ինչքան քիչ ձեր եմ տենում, այդքան անկեղծ ասեմ, շատ եմ հուսահատվում։ Այս մեր խեղճ հայրապետները ամեն տողը գրելուց հետո ասում են, հիշիր ինձ բազմամեղից։ Այսօր եթե մեզ նախ չի հաջողվի, որովհետև տիրոջ շնորի զորությունով ա չէ լավ բան անելը, որ կարողանանք նրանց նման գրելու, բայց անպայման կգրենք, հիշելով մեզ արդարներիս։ Մի բանից էլ վախենանք։ Մեր տերը ասեց, ես չեմ եկել արդարների համար, հապա եկել եմ մեղավորներին ապաշխարության կանչելու համար։ Ճիշտ է թե չէ։ Եկեք մենք չվախենանք մեղքից խոսելու։ Եկեք մենք չվախենանք, երբ այո, մեր տիրոջ վրա ենք ուզում անարդարություն գտնենք, մեր հավատակիցների վրա ենք ուզում անարդարություն գտնենք, աշխարի վրա ենք ուզում անարդարություն գտնենք, և երբեք անդրադարձ չենք անում մեր անձերին, ու չենք հայտնաբերում, որ ես ես հատկությունը ունեմ, որովհետև արդեն շատ ընկած եմ։ Ճիշտ է թե չէ։ Այս վերջերում շնորհալու մի միտքն եմ կարդացել, դուրս շատ ա եկել, այստեղ էլ եմ ուզում կրկնեմ։ Մեր ներսես շնորհալի հայրապետն ա այս տողերը գրել, ասում ա Երանի գիտունները այս երկրի վրա ճանաչեին իրենց անգիտությունը, փորձեին թե երբեմն գիտուն ձևանալով այս հավիտենական ճշմարտության խոսքերը ինչքան են խեղաթյուրում, Աստված կողորմանար, որպես անգետի կտաներ երկինք, բայց քանի որ իրենց գիտության վրա են հույսները դրել ու ուզում են շատ գիտուն երևալ, վտանգն ինչ ա, կարող ա դատապարտվեն ու ուր գնան, գնան ենտեղ, որտեղ տերը չկա։ Այս երկրի վրա մենք շատ զգոն, շատ ազնիվ, շատ արթուն վիճակով պիտի ապրենք, որպիսի կարողանանք Հակոբոսի միտքն ակրկնում մեր շնորհալի հայրապետը, որ ասում ա եղբայրն է, շատ վարդապետողներ մի եղեք, հիշելով ինչքան որ վարդապետեք ու չկատարեք, ինչ եք անում, ձեր անձերի դատապարտությունն եք ավելացնում։ Եվ կարողանանք հավատի կյանքը ապրել այնպես, ոնց որ մեր տերն ա ուզում, այս ճանապարհը ընթանալ այնպես, որպես մեր տերն ա ուզում, և թողնել, որ տիրոջ կյանքը կատարվի, և ոչ թե մենք միշտ տիրոջ գործունեություններում հարցեր ու առաջադրանքներ դնենք, ես ինչի եսպես եղավ, ես ինչու ես եսպես անում, ես ինչու ես եմպես տալիս, ես ոնց եղավ, մենք տես ասում այն չէ ասում, օրվա տապը աշխատանքի ծանրությունը կրեցինք, դու ես վերջին մի ժամ աշխատողներին անիր մեր չապ տվեցիր, այդ հող տա էլի, հոտո այդ տանուտերի գանձանակը դու չէիր լցրել, քո փողերն էր ծախսում, ափսոսը տեկա։ Բայց շեշտը նորից ու նոր ասում եմ, քույրերի կողմից դրված է հետևյալի վրա, աշխատեք զուսպ լինել, աշխատեք չքննարկել տիրոջ արարքները, հա, աշխատեք մեկդ մեկիդ կամենակ, տեսեք,
իրենք այդտեղ էին տապի ենթարկվել, չէ՞։ Բոլորս գոնե այս վերջին տարիներին ականատես եղել ենք գործի համար ինչ-որ վայրերում կանգնած բանվորների։ Ինչա, դրանք ռեստորաններում են, առողջարաններում են, վայելքի վայրերում են, թե սոված, ծարավ, ես տեղի պատմածի նման, տապի, չարչարանքի, դե եվ դեր ես մտքի տարապանքով, արդյոք մեկը կգտնվի, որ վարցի գնամ օրվաս հացը վաստակեմ, ես մտքով էլ տանջվելով կանգնած են, չէ՞։ Այո, ի՞նչն է տարբերությունը այս երկու տարապանքի։ Երկրորդների ավելի ուշ գործի ընդունվողների, միտքը, անորոշությունը ավելի իրենց տանջողը, քան այն, որ դու արդեն գիտես, վարձ կստանալու ես ու աշխատում ես, ճիշտ է թե չէ։ Երբեմն մենք մեր հոգսերը ավելի ենք առաջնային դարձնում, քան մեր նման ուրիշների հոգսերը։ Ես ուզում եմ խոսքս սրանով ավարտել մեր շրջաններից, ամեն շրջանից մի հոգի թող ոտքի կանգնի, ովքեր են ներկա այսօր մեր աղոթաժողովի։ Այս մի շրջան, այս երկու, այս երեք, չորս, հինգ, վեց, այո, ես կուզենամ, եթե վկայություն ունեք, եթե չի էլ համապատասխանում, չնայած որ ինչ ասպարեզ է լինի, եթե մարդ և աստունա վերաբերում, այս անախորժ զրույցի նման մի բան մեջտեղ կբերի, ձեր վկայությունները երկու րոպեով գակ պատմեք, և այսօր ուզում եմ, մարդիկ, որ սրտանց աղոթելու փափակ ունենան, մենք աղոթենք, որ մի հաշտության պայմանագիր ունենանք ու մեր զինվորները ապրեն ապահով, առանց մահվան ու չարչարանքի երկյուղի, որ տարին մեր վրա գա, Աստծուս մենակ բարիքները չընդունենք, հապա կարողանանք իր տված բոլոր բարիքների համար փառավորենք իրեն։ Աղոթենք, որ այսօր հիվանդությունները այնքան շատ են, սկսած մեր հարազատական միջավայրից, տարածվելով մինչև ազգը ու ազգից դուրս, այլ հիվանդությունների չափի քանակի մասին խոսք չկա։ Նորածի երեխայից մինչև զարամյալ ծերը կարելի ասել տարապում են նույն հիվանդություններով։ Աղոտ քանենք, որ մեր տիրոջ գալը մի տարով են մոտեցավ, մենք պատրաստ լինենք, ի վերջո ամեն կիրակի մենք Սուրբ պատարագին մասնակցելով, մեր դավանանքի արտասանության վերջին տողերում ինչ ենք ասում, որ գալու է դատաստան հոգիների ու մարմինների, և վարձատրվելու ենք յուրաքանչյուրս ըստ մեր գործերի, քննարկենք, արդյոք մեր գործերը տիրոջ կրակով պիտի այրվեն ու սպարվեն գնան, թե այդ կրակից անցնելով ավելի պիտի ազնվանան ու մեզ վարձ կստանալու պատճառ հանդիսանան։ Հիմա առաջին շրջանը որտեղից ենք սկսում, ով ունի այդպիսի մի խոսք։ Արագ-արագ որոշեք։ Հա, եկեք, հա, նրանց եք են ընտեղ, որ ուրեղ են։ Ուր սիրելի քույրը, բարձր խոսի բոլորը ես։ Ես շատ խաներ վիճակում էի, ոչկաների շատ խաներ տաղապում էի, և ուզում էի, որ տիրոջ կողմից բուժվեն, սրտով զայեր ցանկանում, մի քանի որ տարավում էի, բայց վերջում ամենավատ վիճակում, որ են արդեն հույս չունեի, պետք է մի պոչկաս հերացնեի, մի պոչկաս էլ քարիր, բայց հնարավորություն չունեի,
Եվ ինչ տեսա Տիրոջ կողմից։ Ինձ ծանր վիճակում տարմեջ նստած արտասում էի, մեղքերի մեջ տանջվում էի ու խտրում էի, «Տեր ջան, ինձ բուժիր, տեր ջան, ինձ բուժիր»։ Մենակ պոչկաներս, աստունկա աչքերիս ժամը 3-4-ի մոտ էր։ Եվ հայտնվա իմ հայացից դուրս մի մեքենա եկավ, կանգնեց, ինձ ուզում էին քաշեին, տանեին, ես վախեցա։ Եկեղեցում, գյուղում չէի գնացել, չէի տեսել, ինչ տեսնեմ, վազելով գնացի մտա եկեղեցում, Հրազդանի Սոլակյուղի եկեղեցում։ Եվ խնդրեցի, ասի աղոտ կանել չգիտեմ, տեր ջան, խնդրում եմ, բուժիր ինձ, բուժիր, մենակ պոչկաները սավով լիքն են։ Այդ ընթացքում մի փաթեթ ես չափսի, լուսերը վառված, ոնց որ թատրոնում լուսերը վառվում ա, եկեղեցում լուսերը վառված, եկավ մտա պոչկաս, սառա, մարմինը սառավ, բայց իմ տեղաշորի մեջ նստած լացում եմ, 40 աստիճան ջերմություն ունեմ, սառելու հետ վախ սարսափ փաթեց ինձ, ըզգում եմ վերևս ապրում ա, ներկելես, բայց այդ մարմինը չկա, այդ մասը։ Մի 5-10 րոպե դուրս եկավ, դուրս եկավ, գնաց պատուհանով դուրս եկավ։ Այդ ժամանակ քահանան աղոտ կարող գնալիկը, բայց դա իմ տեղաշորի մեջն եմ տեսնում, աղոտ կարող գնալիկը, շուռ եկան, շուռ եկան, ասին, ինչ ես խնդրում, առաջ անգամ մտար եկեղեցին, առաջ անգամ մտար եկեղեցին, բայց բուժվեցի, Տերը բուժեց քեզ, Տերը բուժեց քեզ, հույսըդ այնքան մեծ էր, որ Տերը բուժեց։ Այդ ժամանակ ես լացա, ու սարսափի մեջ աչքերս, ես ինչ էր, տեսնեմ, որ իմ տան մեջ է, լացունքս մաքրելուց, ամուսնուցս ջուր ուզեցի, ջուրը տվեց, լուսերը վառեց, հելա կանգնա, ուրեմն զգացի, քույրիկներ ջան, Տերը մեծ ա, բուժում ա, կանգնա, լուսը վառեց, սենց էր մանում, ցավ չկա, ոչ մի ցավ, բացարձակ, լացա, ասի, ես բուժվա, ամուսինս ասեց, խեր կտքտեն, ես 40 աստիճան ջերմության մեջ, ասում ես բուժվա, ցուրտ ամիս է, նոյեմբեր ամիս, ինչ կարս կապեմ, կներեք ինձ, վերջը, լասինա գտեմ, չելա, ու ես ինչ սարսապեմ, ցավ չեղավ, այդ օրվանից հետո, 8 տարի առաջ էր դա, ես ցավ չեմ տեսել պոչկաներին, փառք Տիրոջ, եվ մի աղավոտ գնացի եկեղեցին, ովքեր աղոտ կին արի, ովքեր ինչ դեմքերը դրանց տեսել էի, նույնը դրանց տեսա, փառք Տիրոջ, առաջի անգամ մտա եկեղեցին, հիմա ամեն կիրակի, ուզում ա ինչի լինի, ինչ չլինի, գոնե ամեն կիրակի, ես աղոտների միշտ գնում եմ, բայց ես կիրակի օրերը բաց չեմ թողնում, այսքան բաց Տիրոջ, ուրիշ… Շրջաններին եմ ասում, չկան էլ մարդիկ, ես շատ աղոտներ եմ Տիրոջից փնտրել, Աստված միշտ էլ լսել ա և պատասխանել ա, իրա հրաշքները երբեք չի պակասում, Աստված նույն ա այսօր երեկ ա եղել, այսօր ա և հավիտյան Աստված։ Պահքից առաջ փնտրեցի Տեր, ես գիտեմ, որ շատ վատն եմ, բայց գիտեմ նաև, որ դու Սուրբ ես, դու ամենակարող ես, քո մոտ անհնարարին ոչինչ չկա, մեր բոլոր սուրբերին, Գայան էին, Հրիփսիմ էին և դրանից առաջ, որոնց որ դու մաքրել ես, սրբել ես և օգտագործել ես քո անունի փառքի համար, խնդրում առաջում եմ, ով այսպիսի աղոթքով կգա քեզ, դու լսես նրան ձայնը, և ամենավերջին հետի նշանաշան մեղավոր ծառան ես եմ,
Ինձ էլ սրբացնես, մաքրես, արժանի անես, որ իմ տերի մեջը քո փառքը տանեմ։ Այս հույսով, այս հավատքով միանանք աղոտ կանենք, թող մեզ Տերը պատրաստի և օգտագործի իր անունի փառքի համար, որովհետև մենք վաղը հաշի պիտի տանք մեր Տիրոջը։ Ինքը մեր բոլոր ամեն խոսքը և բարունքը տեսնում է և արդար հատուցում պիտի անի, բայց հիմա է ժամանակը, որ մենք մեր մեղքից, աշխարից և Սատանայի բերած բոլոր գայթակղություններից հետ կանգնենք և սրբության կյանքով սկսենք ապրել, երբեք ուշ չի։ Այս ուխտով և Տիրոջ մեր, Տիրոջ ու Փրկչի, Հիսուս Քրիստոսի հարության օրից սկսած էլ ավելի մեծ օրհնությամբ և զորությամբ ծառայենք, նախ մեզ այդ սրբությունը թող երևա արկայծի մեր ընտանիքների մեջ, մեր շրջապատում, մեր եկեղեցում և ազգի մեջը դառնանք Տիրոջ աղը, լույսը և համը։ Թող Տիրոջ կամքը լինի մեր վրա։ Կան մարդիկ, նախ փառք ենք տալիս Տիրոջը այս օրվա համար, այս պահի համար, որ մեզ բոլորիս, որ երբեմն օտար էինք, այսօր հարազատ քույրեր ենք Քրիստոսով, այստեղ ենք միասին, ու իրան ենք փառավորում և մեղային գալիս իր սուրբ գահի առջև մեր բոլոր սխալների ու մեղքերի համար։ Մենք ինչքան էլ մաղկորեն ասենք, հաստատ նարեկացու, մեր Սուրբ Գրիգոր նարեկացու նման չենք կարող։ Ուզում եմ իրեն այս ապաշխարության օրերին մեծ պահքի շրջանի, ուզում եմ իե գլուխը կարդալ։ Քանզի ողբաձայն բանաստեղծության հետ վերընծայեցի և չափական խոսք հյուսեցի կական ու կողքովագին հառաչ հեծություն դառնաթախից լաց արտասվագին երկ, այժմ վերստին պիտի սկսեմ պաղատանքներն իմ խոստովանորեն ու զղջովաբար բարբարելով բաց ու մերկացնելով ծածուկն ու գաղտնին, որպեսի սկիզբն ամեն մի տողի, ինչպես եւ վերջը միևնույն բարի կրկնությամբ, այս թախանձալից ու նմանաձայն աղոթքը այստեղ ես դնեմ, որ խոնարհություն է հոգեկեցույց։ Մեղա ես մեծիդ բարերարության անարգս, մեղա, մեղա ծակումի ճարագայթներին խավարս, մեղա, մեղա շնորհիդ երախտիկներին արդարև, մեղա, մեղա երկնային գթարատ լույսի հայտնապես, մեղա, մեղա ոչնչից կյանք ստեղծողիդ, ստուգիվ մեղա, մեղա գերագույն գոքիդ գրքալիր անսահման, մեղա, մեղա աննվազ լույսիդ վայելմանը նենգովս, մեղա, մեղա ճաշակման անճար քո կենաց բյուր անգամ, մեղա, մեղա միշտ անհաս քո պարգևներին հանապազ, մեղա, մեղա քո գովյալ մարմնին աստծո մահուչավ, մեղա, մեղա արարչիդ պաշտելի արյան իսկապես, մեղա, մեղա արդարև հատվածն այս խոսքի մեղան օրհնյալ է և հուսադրական սրտերի համար, ավանդ է նա պատվական, անմոռաց պատկեր, հայրենական տուրք, նախահարց օրենք, պաշար ընդհանրական, անհերքելի խոսք, զորավոր պատասխան, կենդանության կամուրջ, ախորժելի վերնայնին սիրելի սրբոց, անխզելի կապ, հրաշալի բարբա, անժխտելի փաստ, բարձալի աղերս, փափագելի սեղան, անճարներին ճար, կարծրության բանիչ, կարգ աստվածապաշտների, հեթանոսած գիրք, վաղնջական օրենք, քրիստոնյաներին հարազատ և հաղթող արարչության միսկ, անջրպետ, հզոր, ահավոր խտրոց, բարձրագույն արվեստ խորություն անչափ հիահրաշ տեսիլ, կնքված խորհուրդ, որին չի կարող թափանցել ոչ ոք, արագաթռիչ միտքը մինչև իսկ անընդունակ են բռնելու այն, ձայն բարեպատեղ և հրաշալի, որը չլսվեց, երբ դասը մերժված ընդունում էր իր վճիռը վերջին, գուցե և այն ժամ ետ առնվեր իսկույն մահապարտության վճիռը արդար, որով դատաստանն այլևս անելիք չունենալով, հավիտենական սահմանը պիտի լուծվեր, վերանար, մեծագույն փառքի զարդն է այն, որով նույնիսկ աստվածությունն ինքը կպսակվի պայծառորեն, քանզի ով էր, որ վազելով բռնեց եղջյուրներից այս սուրբ սեղանի և ազատվելով իսկույն պատժից չմաքրվեց, իսկ եթե Աքար Քարմյան, Սաղուխ Կիսյան և Սիմոնյան Հուդան մեղան այս ասելով հանդերձ չարդարացան,
վկայում եմ եւ ես իրավամ խոստովանելով, թե արդարացի էր ճշմարտապես, զի նրանք, որ ակամա եւ բռնադատյալ են այդ խոսն արտասանում, չունեն կատարյալ սեր, հետեւապես եւ փրկություն։ Իսկ ես կամովին եմ, համբուրում կրկնելով դարձյալ խոսքն այդ երջանիկ, որ մկրտությանս է հարազատ։ Մեղա, որ մոռացա երախտիքներդ, վերստին մեղա։ Մեղա, որ եղա ես հանձնապաստան, հիմարս մեղա։ Մեղա, որ կյանքիդ դրժողը եղա, իսկ եւ իսկ մեղա։ Մեղա, որ խոսքեր տարհամարեցի, չարաչար մեղա։ Մեղա սատակման օրվան վազելուս, վատարս մեղա։ Մեղա պարտականս անկենթան մահվան ծաղրելիս մեղա։ Մեղա անպատկառս բարձրությանդ հանդեպ տաղտկալիս մեղա։ Դարձյալ ու վերջին անգամ աշխարհանք իմ հոգու համար, ես ինքս եղա ինձ դեպի կորուստ կործանում տանո, զիանդարձ կերպով հեռացա եւ որդիս թշնամի համարվեցի։ Ընկա երկնքի բարձրությունից եւ վարքի փշեր դիզեցի, եւս առավել ես աստկանում ողբերիս աղաղակն ահա, զի ես ինքս անձամբ անարգեցի ու դարձրի ինձ կորուսիչ բագին, ունեմ ես նաեւ մի այլ դժնդակ կսկից իմ սրտում, ուրիշները ինձ համարում են այն, ինչ որ չեմ երբեք։ Արտակնահարդար բաժակս անմաքուր, ծեփված որմս գարշելի, սին պարծանքներով պաճուճալս լույսս մռայլի փոխված, գերանակիր աչք, թշվառ, հարքի շիջած մա, հանցապարտ իրոք եւ վնասակար ամեն ինչի մեջ ըստ ամենայնի, հանդեպ Տերունյան տնօրինությանց եւ աստվածային հայտնությունների եւ արարչագիր երևումների եւ խոնարհությանց հանդեպ սոսկալի եւ նրա հանդեպ, որին ես իմիսկ աչքերով տեսա, եւ որի համար ես ավելի եմ պատասխանատու, քան թե համորեն ավետարանի, եւ այդ է, որ ինձ պատճառում է զարմանք ու հիացում, հոգսեր մաշուկական եւ տարակույսներ անկարելի, հաշիրներ մտքում անզետեղելի, ելքեր անկատար, աչքեր անհաստատ հուսալքումներ, հանդիմանություններ տեղի ու ծաղրու ծանակ, նզովքներ իրավացի եւ անեցքներ արժանահատույց, սրանք են ահակշտամբությունները մեղավորիս եւ ինքնահարված տանջանքներ էին։ Միայն դու կարող ես հանցանքներս ներել եւ ուժել մահացու խայտվածներն ամեն։ Տեր ողորմության, Աստված բոլորի, Քրիստոս Թագավոր, բարձրալ հոր որդի, ստեղծիչ, գթաց, բարերար, օրհնյալ, առատաձեռն, հարուստ, ահավոր, հզոր, ողորմած, տեսուչ, ձեռնկալ, վաստիչ, ապրեցնող, դարմանող, փրկող, երկայնամիտ, ամբոխակալ, ապավեն, բժիշկ, գովյալ, երկնավոր, անճար, լույս ու կյանք, հարություն, նորոգություն եւ քաջություն։ Եթե համաձայն քո սովորության, մարդասիրության նայես ինձ վրա, ես էլ նայելով քեզ դառնապես կողփամ։ Եթե լսես ինձ, կհառաչեմ, եթե ականջ դնես, կպաղատեմ, եթե ներես ինձ, կաղաչեմ, եթե դառնաս դեպի ինձ, կգոչեմ, իսկ եթե անտես առնես, կկործանվեմ, եթե ոտնահարես, կլացեմ, եթե հոգեպահիկ չընծայես, կմեռնեմ, ապա եթե ահարկու դեմ ցույց տաս, կսատակեմ, իսկ եթե սաստես, կդողամ, եթե խեճ աչքով նայես, կսոսկամ, եթե բարկանաս, սաստի կսարսափեմ, եթե հալածես, կհեծեմ, իսկ եթե ընդվայր զարկես, ինձ կոչնչանամ, եթե վահատ ողբերս չդադարեցնես, կտագնապեմ, եթե խոստանաս, կփախչեմ, խստանաս, կփախչեմ, ապա եթե սպառնաս, կնկճվեմ, իսկ եթե քննես, կքարկոծվեմ, եթե ուժգնակի ակնարկես, կսուզվեմ, եթե չխնայես, կմերժվեմ, եթե կանչես, կկասկածեմ, իսկ եթե աչքդ հարես վրաս, կամաչեմ, եթե ձայն տաս, կերկնչեմ, զիանարգել եմ ես պարգևներդ բարի, երանությունը թողել, շնորը լքել եւ ուխտը դրժել, կենաց ավանդը մոռացել, համարձակությունն ու վստահությունը կորցրել, արարածների, ստեղծողիդ բարկացրել, անճարելի շնորն եմ ընդոտնել եւ պատվական պատկերն այլայլել, իսկ եթե խեղտող հեծությանս այս իմ եւ ցավերիս մեջ մարդասիրություն հասցնես դու ինձ, Տեր Հիսուս Քրիստոս, վրասի կատարածելով խոսքն այն, թե բժշկությունը դադարեցնում է մեծամեծ մեղքերն, ապա ես այն ժամ քո առատագույն մարդասիրությամբ, պատվաստվելով քո մեջ եւ նկարելով լուսերեն պատկերդ խորքում իմ հոգու, նորից գտնված կգոտեպնվեմ քավված լիովին ու փրկվելով կրկին կստեղծվեմ հավիտենական անարատ կյանքով եւ քեզ հորդ հետ եւ Սուրբ Հոգուդ հետ հարգ հավիտյանս, ամեն։ Որդի ժամանակը շատ չսպարենք ու այս ցուրտը չմարսեք, Անժելա քույր, որ խնդրեմ այս
հատվածները կարդաս, որ երկրից է և ում միջոցով գրված, կարդա միջոց պատկան ապակոսեց է, ինչ է համաշխարային օր գրված է Սուրի մոտ եմ ապեր հանձնաժողովի կողմից 2017 թվի մարտի 3 արդյոք ես անդադար եմ ձեզ հետ անարդար եմ ձեզ հետ ավետարանի կենսագրությունը և զեկույցը իմ անունը Ռուենա Լեքսեմա Սադ Ռոզա է, ես 32 տարեկան մայր եմ, տնային տնտեսուհի և արտահաստիքային նկարազարդող։ Մեթոդիստական միացյալ եկեղեցու անդամ եմ և ներկայումս բնակվում եմ Ֆիլիպիններում, Քավիդ նահանգում։ 2009 թվականի Օնդո թայֆունը հարվածեց Ֆիլիպիններին և ես մի շարք եկեղեցականների և Եկումենիկների միջ եկեղեցականների հետ համալրեցի կամավորների շարքերը։ Այդ ժամանակ ես բացահայտեցի իմ նկարչական տաղանդը և իմ արվեստի գործերից մի քանիսը նվիրաբերեցի կանանց ընկերակցական խմբավորման գործունեություններին և այլ եկեղեցական ծրագրերի։ Ես սիրում եմ նկարել կանանց, քանի որ այդ նկարները կարողանում են արտացոլել կին լինելու դժվարությունները, թե որպես ամուսնացած կին, թե երեխաների մայր, բոլոր կանայք գեղեցիկ են, տարբեր կանանց ժեստերն ու դիմագծերն ուսումնասիրելը օգնում է կյանքի կոչելու իմ սեփական ստեղծագործությունները։ Կանանց ուժը մեզ էլ է դրդում լինել ուժեղ և պայքարելու մեր մաքարումների դեմ։ Ես չեմ ստացել կրթություն կերպարվեստի ակադեմիայում, սակայն սովորել եմ ինքնուրույն և բացել իմ միտքը հանճարել գաղափարների համար, սակայն կերպարվեստն ուսումնասիրելը նույնպես իմ երազանքն է։ Գեղանկարչությունը և գծագրությունը առօրյա կյանքիս մասն են կազմում, ամեն օր երբ ազատ ժամանակ էի գտնում, նկարում էի։ Ես սիրում եմ արտահայտել իմ զգացմունքներն ու գաղափարները, և դա ինձ համար դարձել է արտ-թերապիայի կամ խորհրդացության տեսակ։ Կարծում եմ ստեղծագործող լինելը կարևոր է, քանի որ այն ապահովում է առողջ միտքը, հոգուն սրտի թարմությունը։ Ես իսկապես սիրում եմ ուսումնասիրել, նկարում եմ օգտագործելով տարբեր արտահայտչամիջոցներ, ակրիլային ներկեր, յուղաներկեր, գունամատիտներ և ածխամատիտներ։ Ես կոչ եմ անում բոլոր կանանց առանց որևիցե վախի նկարել, խառնելով տարբեր գույներ և արտահայտել իրենց զգացմունքները։ Ի վերջո ամեն ինչ կարող է սկսվել մի կետից և ավարտվել մի գեղեցիկ գլուխգործոցով։ Աստված Ֆիլիպիններ պետությունը օժտել է բազմաթիվ առատ ռեսուրսներով և մարդկային և նյութական։ Աստված է գերագույն մատակարարը և բոլոր մարդկանց բավարար պաշարներով հագեցնողը։ Ահա սա է Աստծո պարգևած տնտեսական արդարությունը և ի տարբերություն այն տնտեսության, որտեղ ուժեղ և ազդեցիկ մարդիկ վերցնում են Աստծո տված պարգևները իրենց և իրենց ընտանիքների համար։ Աստծո թագավորությունը կյանքի համար բավարար նյութական միջոցներ է ստեղծում, նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր չեն ընդունում այն։ Եկեղեցին շարունակաբար հիշեցնում է մարդկանց, որ նրանք բոլորը կանչված են Աստծո թագավորություն։ Ինչպես տեսնում եք, անծածկ երկար ձգված սեղանը լի է կերակուրներով և այն խորհրդանշում է Աստծո փոխհատարությունը բոլորի հանդեպ։ Հիսուսն ասաց. «Ես եկա, որպեսզի կյանք ունենան և լի ունենան»։
Հովհանես 10:10 Ընդհանուր տեղեկատվություն երկրի մասին. Ֆիլիպիններ պետությունը գտնվում է հարավարևելյան Ասիայում, խաղաղ օվկիանոսի արևմտյան մասում։ Մայրաքաղաքն է Մանիլան, ամենախիստ բնակեցված քաղաքն է Քուեզոնը։ Այս երկու քաղաքներն էլ Մետրո Մանիլա շրջանի մաս են կազմում։ Ֆիլիպինները կղզի ախումբ է, որը բաղկացած է 7.7 կղզիներից։ 3 հիմնական կղզիները և աշխարհագրական ստորաբաժանումներ են՝ Լուզոնը, Վիսայասը և Մինդանանոն։ Ֆիլիպինների դրոշի վրա դրանք պատկերված են 3 աստղերի տեսքով։ Ֆիլիպինները ժողովրդական կառավարություն ունեցող երկիր է, որը ղեկավարվում է նախագահական համակարգով և հանդիսանում է սահմանադրական հանրապետություն։ Ֆիլիպինները բացառությամբ մուսուլմանական ինքնավար շրջան Մինդանանոյի ղեկավարվում է որպես ունիտար պետություն։ Վերջին 50 տարիների ընթացքում կառավարությունը խրախուսում և աջակցում էր բնակչության գաղթը։ Ինչ վերաբերվում է ընտրական համակարգին, ապա կանանց մասնակցում են քաղաքական ընտրություններին, կազմելով բնակչության 17% կամ 1/3 մասը։ Պատճառներից են բազմաթիվ դժվարությունները, գենդերային կարծրատիպերը և քաղաքական կրթության բացակայությունը։ Ֆիլիպիններում հաճախակի են երկրաշարժերը և թայֆունները։ Երկրի վայրի բնությունը ներառում է զգալի թվով էնդեմիկ բույսերի և կենդանիների տեսակներ։ Հայտնի է, որ Ֆիլիպինների ծովային կեսաբազմազանությունը ամենաբարձր մակարդակում է աշխարհում։ Կլիման հասարակածային է, հյուսիսում մերձ հասարակածային, մուսոնային։ Ֆիլիպինների բնակչության աճի գործակիցը 2.4%, 400-ական տոկոս է։ Ասիայում ամենաբարձրներից մեկն է։ 2014 թվականի հունիսի 27-ին Ֆիլիպինների բնակչությունը հասնում էր ավելի քան 100 միլիոնի։ 1930-ական թվականներից կառավարությունը նպաստեց ազգային լեզվի տագալերենի օգտագործմանը։ Անգլերենը համարվում է հաղորդակցության և հրահանգման պաշտոնական լեզու։ Ֆիլիպիններում բնակչությունը խոսում է 120-ից 170 լեզուներով։ Այնտեղ կրթությունը հիմնված է ինչպես արևմտյան, այնպես էլ արևելյան գաղափարախոսության և փիլիսոփայության վրա։ Գրաճանաչության մակարդակը երկրում շատ բարձր է։ Կանանցից գրաճանաչ են 96.1%, իսկ տղամարդկանցից 95%։ Երեխաները հաճախում են հանրային դպրոց 4 տարեկանից և ավարտում են կրթությունը քոլեջում։ Հանրային կրթությունը հովանավորում է կառավարությունը, սակայն գործում են նաև մասնավոր դպրոցներ։ Հանրային և տարական դպրոցները անվճար են։ Ներկայումս Ֆիլիպինների տնտեսությունը Ասիայի ամենաարագ զարգացող տնտեսություններից մեկն է։ Ըստ 2013 թվականի Համաշխարհային բանկի վիճակագրական տվյալների, Ֆիլիպինների տնտեսությունը հզորությամբ 39-րդն է աշխարհում։ Ֆիլիպինների հանրապետությունը համարվում է նոր արդյունաբերական երկիր, որը գյուղատնտեսության վրա հիմնված տնտեսությունից ձևափոխվում է ծառայությունների և արտադրության տնտեսության։ Արդյունահանվում են քարածուղ, նիկել, երկաթի և մանգանի հանքանյութ, սնդիկ, ոսկի, արծաթ, նավթ, քիմիո, քրոմիտներ, էլեկտրոնային ապրանքներ, տրանսպորտային սարքավորումներ, կոկոսի յուղ և պտուղներ։ Վաղ քրիստոնեական դարաշրջանում Ֆիլիպիններում մեծ ազդեցություն է ունեցել հինդուիզմը, հնդկական գրականությունը և փիլիսոփայությունը։ Դարեր շարունակ Մինդանատ կղզում գերակշռել է մուսուլմանությունը։ Իսպանիայից գաղութացրվելուց հետո Ֆիլիպիններում հիմնական կրոնը դարձավ քրիստոնեությունը։ Բնակչության ավելի քան 80%-ը ռոմեական կաթոլիկ եկեղեցու անդամներ են։ Ֆիլիպինների հանրապետությունը Ասիայում արևելյան Թիմորից հետո երկրորդն է քրիստոնյաների թվով։ 2015 թվականի հունվարին Հռոմի պապ Ֆրանցիսկոսը այցելել է
Ֆիլիպիններ, պատարագներին մասնակցել են միլիոնավոր մարդիկ, այդ թվում ոչ ռոմեական կաթոլիկ առաջնորդներ։ Հռոմի պապ Ֆրանցիսկոսը ցավակցության և կարեկցանքի ուղերձ է հղել Վիսայասում թայֆունից և երկրաշարժից տուժած մարդկանց։ Նա այցելել է Լեյթե նահանգի Տակլոբան քաղաքը, որի 90%-ը ավերվել էր և ավելի քան 14.5 միլիոն մարդ տուժել էր։ Յոլանդա թայֆունից 1 տարի հետո մոտ 1 միլիոն մարդ դեռ զուրկ էր օթևանից։ Ուրեմն անունը որ կտամ ու կխնդրեմ առաջ թող գա Գոհարի Ջևանից, Անահիտ Չարենցավանից, Սուսան Եղվարդից, Արաքսիա, Համեստ, ես խնդրում եմ, որդ որ թվարկած նյութերից կաղոթեք, մյուսը թող վերցնի հաջորդ նյութը, դու կաղոթեք, մենք էլ ամեն ասենք, Տերն էլ թող լսի ու մեզ վերափոխի։ Իսկ ամենակարևոր աղոթքը բոլորս մեր սրտի ծածուկ անկյուններում աղոթք անենք, թող Տերը ների չամաչենք մեր մեղքերը անունով կոչելու, որովհետև եթե մենք էլ մեր մեղքերը անունով չկոչենք, լավ իմանանք, Տերը մեր մեղքերը անվանական գիտի, թող Տերը մեզ ազատագրում տա, որ մեղքը երբեք արգելք չհանդիսանա մեր և Աստծո միջև, ու մենք Տիրոջ հետ ապրենք մոտիկ, ապրենք իր սրբությանը հաղորդ, ապրենք իրենից արդարացվելու հույսով, և գնանք մեր սերունդներով Աստծո թագավորությունը ժառանգենք։ Այսօր եղվարդում է ժամին մեր տանը աղոտք է ժամա, մեր ծվերերը կնարդացել են, մա ուզեի, որ մեր եղվարդի համար աղոտք համար։ Արա, սրտիտ մեջ ինչ կա էտի կաղասնի երկին։ Արի, արի։ Անհար եղարդա եղոտքին սրտով ամեն, թարք ես, երս նայն իմ տեր, ամենակարով տեր, ամենաողորմած, ամենասիրող տեր, շնորհակալ եմ այս պահի, այս միաբանության համար տեր, շնորհակալ եմ, որ արժան ես արել քո անունը կանչելու և մեր խնդրանքները, մեր տկարությունները, մեր մեղավոր վիճակը քեզ բերելու փառք ես Տեր ջան, մեր եղվար քաղաքի համար եմ խնդրում Տեր Աստված, որպիսի քո սերը, քո օրհնությունը թափես մեր եղվար քաղաքի մեջ Տեր ջան, այս պահքի շրջանում ամեն մեկին ինքնակնության շնորհտաս, ամեն մեկին իր մեղքը գիտակցելու, մեղակալու, զղճալու, դեպի քեզ գալու շնորհը տաս Տեր, արտնություն բերես մեր եղվարդ քաղաքի մեջ Տեր ջան, մենք էլ ուզում ենք ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով քեզ ծառայել Տեր Աստված, խնդրում եմ մեզ մեր սխալ, մեր ընկած վիճակը ցույց տու, որպեսզի ոչ մեկին գայթակղության պատճառ չլինենք Տեր Աստված, այլ որպեսզի մեզ տեսնողները քո սերը, քո լույսը տեսնեն և դեպի քեզ գան Տեր ջան, ամենակարող իմ Տեր Աստված, քո օրհնությունները իմ ազգի վրայից անպակաս անես, մեր սահմաններն էլ հիշես ու Տեր լինես Տեր, մեր զինվորներին հիշես ու Տեր լինես Տեր Աստված, ամեն մեկին իրատեղի մեջը ճիշտ ծառայելու դեպի քեզ գալու շնորհը տաս Տեր ջան, հարկ ես Տեր Աստված, հարկ հավիտյաներում, ամեն։ Առավելպես դու հայր որդի և Սուրբ Հոգի ամեն, սիրելի Հայր Աստված, շնորհակալ ենք Տեր Աստված, որ ամեն տարի ես օրերը դու մեզ հավաքում ես, որպեսզի մեր աղոթքները բարձրացնենք առ Աստված,
Տեր Աստված նոր ջերմաքրոջ սասածից շատ Աստվեցի, որ շատ անգամ մենք ենք մեզ ներում, մեզ արդարացնում, մենք որոշում երբ աղոթենք, երբ չաղոթենք, Տեր Հիսուս Քրիստոս, հիմա անկեղծ սրտով մեղա եմ գալիս, եւ քույրերս էլ մեղա եմ գալիս, Տեր Աստված, որովհետև եթե դու ձեռքդ երկարեցիր, ով կարող է քո ձեռքը հետ վերցնել, դու ես մեզ հիվանդացնող ու բժշկողը, դու ես մեր կյանքի մնացած օրերը, ժամերը որոշում, մենք ենք վերցրել քո գործը մեր ձեռքը, մեղա, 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 մանավան Տեր ջան, ես պահքի շրջան խնդրում ենք ամենքս, ոչ թե ձևական այդ մեղաների հետևից գանք, այլ անկեղծ ներքին փոփոխությունով աղոթքի մեջ մնանք, անկեղծ ձևով պահքը քեզ հաճելի լինի, օրհնես հավաքված բոլոր քույրերիս ու եղբայրներիս, ձեռքը դնես ամենքիս գլխին, եւ այս ընտրությունները այս ամեն չմես Տեր ջան, այդ խաժանուժի մեջ խաղաղությամբ պահես, քույրերիս արթուն անես, մենք Տեր Աստված շատ անգամ թմրած վիճակով ենք աղոթքանում, թմրած վիճակով մեզ արթնացրու այս թմրածությունից, որպեսի կարողանանք անկեղծ մաքուր քեզ մոտենանք, դու սպասում ես ամեն մեկին, ովքեր անկեղծ սրտով են քեզ մոտենում, ջնջի մեր հին մեղքերն ու սխալները, նորոգված նոր կյանքով քեզ Տեր Աստված հարության տոնին դիմավորելու եւ քո արյան ու մարմին հաղորդվելու շնորհանես, օրհնես ամեն մեկիս տունը, երկիրը, մեր Երևան քաղաքի էլ, մեր հավատացյալ քույրերին էլ, Տեր ջան, այնքան զորավորա դարձնես, որպեսի իրանց մանեկացած տեղերը իրանց տաս, խաղաղություն իջացրու հիմա, եւ դու միշտ փառավորվես մեր երկրում, մեր սահմաններում, մեր ընտանիքներում, ամեն, ամեն, անհոր երկրորդու Եսուս, Տեր Հիսուս, փառքես խոսքի համար, խնդրում եմ Տեր ջան, քո առջև խոստովանում եմ, եւ քո եկեղեցու առաջ ներես ազատագրես այս մեղքի կապանքներից, խոստովանում եմ, որ այս մշակների նման ես էլ եմ շատ անգամ անհանգստանում, թե ում ինչ տվեցիր, աղաչում եմ, որ ինձ ազատագրես, ազատագրես նաև քույրեր եղբայրներից, որ մենք ուրախանանք, որ դու բարիես եւ բարեր արես, ոչ թե տրտընջակ քո դեմ, որովհետեւ արդար ու ճշմարիտ են քո դատաստանները, Տեր, առանց քեզ ոչինչ անել չեմ կարող, խոստովանում եմ անձով ապրելու ընթացքս եւ ապաշխարում եմ, խնդրում եմ ներես եւ շնորհես Տեր ջան, հակառակը անձս ուրանամ, խաչս վերցնեմ եւ քեզ հետեւեմ, բարձրաս Ամեն նոր երկրորդու եւ Սուրբ Հոգու, ամեն, շնորհակալ եմ Տեր, որ նորից առիթ ընծայեցիր, որ մեկտեղ հավաքվեմ, մենք այստեղ քույրերով հավաքվել ենք քեզ փառաբանելու, քեզ գովաբանելու, բայց ամենից առաջ Տեր խնդրում եմ, որ դու քո լույսը իջեցնես, մեր հոգու աչքերը բացես, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը մեր մեջ, մեր սիրտը, մեր հոգու մեջ, մեր միտքը փնտրի, գտնի այն ամենը, ինչի համար, որ մենք հիմա այս վիճակի մեջ ենք, կորցրած մեր առողջությունը, մեր խաղաղությունը, մեր խոնարհությունը, ու մենք միայն շրթերով ենք քեզ երկրպագել, փառավորել, բայց մեր էության մեջ մեղքերի, սխալների, հանցանքների պատճառով մենք տրորել ենք քեզ, դրա համար էլ թե մեր ընտանիքներում, թե մեր երկրում ես վիճակն ու նաև ամբողջ աշխարհում, ես քո խաղաղությունն եմ խնդրում Տեր, մեր մտքի, մեր սրտի մեջ, մեր ընտանիքներում, մեր երկրում, պահպանությունդ եմ խնդրում Տեր, մեզ խոնարհությունը հագցրու, ճանաչելու լիովին քեզ, վախենալու քեզանից, մեր վարքով, մեր պահվածքով քեզ բարձրացնելու, մենք որպես կանայք նամակից առաջ նախ աղջիկներ ենք, կանայք ենք, քույրեր ենք, մայրեր ենք, այդ դերի մեջ մեզ հաստատ ու ամուր պահեր, որպեսզի կարողանանք մեր ընտանիքը առողջացնել, վերափոխի մեզ Տեր, քեզանով, քո լույսով առաջնորդի, կամքդ լինի ամեն բանի մեջ, ամեն բանի մեջ քո արքայությունը տեսնենք ու վայելենք, զորացրում ես քեզ հավատարիմ, քեզ հաստատ, ամուր բռնենք ու բաց չթողնենք, փառք ես Հիսուսի անունով, ամեն, ամեն.
ձերքի արարիչ Աստված, խոնարհվում ենք քո ոտքերի առաջին ներդրջան, որ արժանացրել ես Ձեր Աստված համաշխարհային այսօր բոլոր կանանց մայրերի աղոթքի մենք էլ արժանանում ենք ներդրջան։ Հառավորյան Աստված, այո, խոստովանում ենք, որ մեղքեր շատ են գործում, կամաթե ակամա Ձեր Աստված, ժամանակ առ ժամանակ ընկնում ենք Ձեր Աստված այս մեղքերի մեջ, բայց դու մեզ վերս բարձրացնում, ողորմում ես բազմամեղիներից Ձեր Աստված, մեզ ազատի Ձեր Աստված այս մեղքից, եսակենտրոնությունից, եսասիրությունից, եսից ազատի Ձեր Աստված, որովհետև մեզ տանում է դեպի չարը Ձեր Աստված, մենք ազատվեցինք Ձեր Աստված այդ կապանքից, բայց կրկին կամաթե ակամա ընկնում ենք նորից այդ մեղքերի մեջ։ Աղերսում ենք քեզ, Ձեր երկի արարիչ Աստված, խոստովանում ենք Ձեր երկի արարիչ Հայր, որ դու Ձեր Աստված բոլոր բաները ներող ու սիրող Հայր ես, մեզ արժանացրու, որպեսզի քո լույսի մեջ քայլենք։ Այո, իսկ պահքի օրերի մեջ մենք Ձեր Աստված քեզ հաճելի բարքով Ձեր Աստված ընդունանք, ոչ թե բերանով, այլ հոգով, սրտով, մտքով Ձեր Աստված գանքով ոտքերի առաջով խոնարհվենք։ Ձեր Աստված, մեր ընտանիքները դու ողորմում ես Ձեր Հիսուս Քրիստոս, խնդրում եմ, որպեսզի մեր ընտանիքից Ձեր Հիսուս Քրիստոս սկիզբ առնի Ձեր մեր հավատքը, մեզ տեսնելով մեր խոնարհությունը, մեր հեզությունը, մեր բարությունը տեսնելով Ձեր Աստված ջան, մեր ընտանիքները ընդհանան մի ձևով Ձեր ջան, շնորհակալ ենք Ձեր Աստված բոլոր քույրերի համար, որ հիմա ներկա է, իրենց էլ օրհնես քո շավիղներով քայլելու շնոր բովորմություն անես, հառավորվես Ձեզ երկի արարիչ Հայր, ամեն։ Ուրեմն, եթե խնդրենք, Լևոն ուրա, եկեք առաջ, ոտքի վրա երգենք միայն դու ես արժանի, և Հայր մեր աղոթքով սկսեք, ավարտեք այս հավաքը, կլինի։ Մենք գնանք մեր տեղեր։ Շնորհակալ ենք քեզանից Տեր Աստված, որ այս պահի մեջ մեզ առիթ ընձեռեցիր, որ մենք քո Սուրբ ներկայության մեջ գալով խոնարհեցնենք մեր սրտերը, մեր մտքերը, մեր մարմինները, Տեր Աստված, դու օգնիմ ես Հիսուս Քրիստոս, որ այստեղ գտնվողներս կարողանանք իրոք սրտով մաքուր լինել, սրտով խոնար լինել և քեզ նմանվել, Տեր Աստված։ Երկնավոր Հայր, խնդրում աղաչում ենք քեզ, ահա այս օրը ամբողջ աշխարհի մեջ բոլոր կանայք քեզ հավատացող քո աղախինները քո առջև գալով քեզ թախանձագին խնդրում ու աղաչում են, որ դու լսես ես խնդրանքները, երկինքը բացելով օրհնես ու ողորմությունդ երկարես։ Աղաչում եմ քեզ, Հայր, դու լսիր մեր խնդրվածները, Տեր Աստված, օգնիր մեզ, որ մեր սրտի ամեն մի ծածուկ անկյուններում եղող են խնդրանքները, ինչը չբարձրաձայնվեց, բայց դու ամեն բան լսում ես, դու ամեն բան տեսնում ես, Տեր, քո Սուրբ կամքի համեմատ դու մեզ բարի պատասխան ուղարկես, Տեր ջան։ Նաև Տեր Աստված, խոստովանում ենք այսքանով քո առջև կանգնած, որ մենք մեղավոր մարդիկ ենք, ներիր մեզ, Տեր Աստված, ջնջիր մեր հանցանքները, ջնջիր մեր անօրենությունները և օգնիր սրբված, մաքրված, նորոգված այստեղից գնալու, Տեր ջան։ Տեր Հիսուս, մենք այս աշխարհի մեջ ոչ մեկի չունենք բացի քեզանից, Տեր, և մեր հույսը, մեր հավատը, մեր ապավենը դու ես, Տեր, դու ես երկինքը բացողը, դու ես մեծամեծ գործեր անողները, որ այսօր լսեցինք այս վկայությունների մեջ, խոսքիդ մեջ, Տեր Աստված, և աղաչում ենք ես, Տեր, մեզ որբ ու անտեր չթողնես այս աշխարհի մեջ։ Նաև խնդրում ենք այս երկրների համար, Տեր Աստված, որ դու իրենց էլ օրհնես այս վիճակների մեջ, այս կնոջն էլ, Տեր, որի մասին ահա կարդացինք, լսեցինք, Տեր ջան, խնդրում եմ, Տեր Աստված, դու այցելություն անես այդ երկրի մեջ էլ, որպեսի քո զավակները աղի ու լույսի նման փայլեն ու ընթանան, Տեր Աստված։ Նաև խնդրում եմ, Հիսուս Քրիստոս, դու այստեղից բխած մեր աղոթքները, դու օրհնություն անես թե մեր համար, թե մեր ընտանիքների, մեր երեխաների,
մեր ազգի, մեր եկեղեցու, մեր եղբարակցության և ամենքի համար, Տեր, և թող քո Սուրբ անունը, որ բարձր է ամեն անուններից, Տեր, հառավորվի, օրհնվի, բարձրանա ու մեծարվի, օրհնյալ Տիրամոր բարեխոսությամբ ու երկինք գնացած բոլոր սրբերի բարեխոսությամբ, թող հառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ամեն։ Քրկիչ Հիսուս Հրիստոսի սերը, շնորհն ու ողորմությունը մեր բոլորի հետ լինի, ամեն։